Բարեցեք, շնորհակալություն եմ համաձայնել եկան այս զրույցին։ Ես ուզում եմ ներկայացնել իմ հյուրերին, իմ հյուրերն են Արսի Ալյանս ընկերությամբ տնօրեն Արթուր Սարգսյանը, մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի վիրուսաբանության լաբորատորիայի բարիշ կենսաբանական գիտությունների դոկտոր Զավեն Կարալյանը և փաստաբան Գյորգի Մելիքյանը։ Շնորհակալ եմ համաձայնեցի գալ այս զրույցին, ունեք որոշակի հիմնախնդիր, ունեք որոշակի արտադրանք, մեր նախնական զրույցում ասացիք, որ ինչ համակարգերում, կառույցներում խնդիրներ են առաջեկել, խնդրեմ երևի առաջի խոսքը ձեզ փոխանցեմ, պարոն Սարգսյան, ավելի մանրամասն ներկայացնեմ, խնդրեմ։ Բարեցեք, շնորհակալություն Տիկին Թովմասյան հրավերի համար։ Ցավոք այսօր համավարակի ճգնաժամը ամենակարևոր խնդիրներից մեկն է, որ առնչվում է բոլորի սանխտիր։ Մեր Արսի Ալյանս ընկերությունը, համախմբելով առողջապահության և ծննդարդյունաբերության ոլորտի լավագույն մասնագետներին, ներդնելով մեծ ֆինանսական ռեսուրսներ, ավելի քան 2 տարի տևած փորձարկումների և հետազոտությունների արդյունքում, հաջողել է մշակել բուսական հիմքով համալիր կենսաակտիվ հավելում, որը գրանցվել է Արամաքս Վիկտորի անտիվիրալ անվան տակ, ինչը հանդիսանում է իմունիտետի հզոր խթանիչ, բարձրացնում է օրգանիզմի դիմադրողականությունը լայն սպեկտր վիրուսների նկատմամբ, ինչպես նաև նպաստում է սուր և քրոնիկ բորբոքային հիվանդությունների հաղթարմանը, որոնցից շատերը համարվում են դժվար բուժելի կամ անբուժելի։ Բազմակողմանի փորձակնությունները, իսկ ամենակարևորը փաստացի կիրառումը, ցույց են տվել, որ Արամաքս Վիկտորի անտիվիրալը աննախադեպ արդյունավետ է COVID-19-ի, իթեպ նշեմ, որ մենք փորձարկումներ արել ենք տարբեր շտամերի վրա, այդ թվում COVID-19-ի դելտա շտամի վրա, հերպեսի, գրիպի, սուր շնչառական վիրուսային ինֆեկցիաների նկատմամբ։ Բարի բուն իմաստով օգտագործելիս 24 ժամվա ընթացքում արդեն նվազեցնում է վիրուսային և ինֆեկցիոն հիվանդությունների ախտանիշների արտահայտումը։ Այդ փորձարկումների մեծ մասը մենք իրականացրել ենք Գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում, իսկ փորձարկումները ղեկավարել է ինստիտուտի վիրուսաբանության լաբորատորիայի վարիչ, գիտությունների դոկտոր պարոն Զավեն Կարալյանը։ Ձեր թույլտվությամբ խոսքը փոխանցեմ պարոն Կարալյանին, խնդրեմ մի փոքր մանրամասնել, թե ինչ փորձարկումներ են կարել և ինչ արդյունքներ գրանցել։ Շնորհակալություն, բարի օր բոլորին։ Կարճ կուզեի ասել, որ այդ նյութը, ինչ որ մենք ուսումնասիրել ենք, ունի որոշ հակավիրուսային ազդեցություն և ինվիտրո և ինչ ավելի կարևորը ինվիվո մոդելների վրա։ Ես խոսքը գնում եմ հիմա կորոնավիրուսի մասին, որտեղ մանուկների մասին չեմ ուզում մտնել։ Կորոնավիրուսի դեմ դելտա շտամի հանդեպ նա ավելի շուտ ունի շատ լավ թերապևտիկ ազդեցություն, այսինքն նա կանխարգելումը և որոշչապես և բուժումը և կանխարգելումը թոքային ախտածին վիճակը, կոնկրետ այդ կատնապակու սիմպտոմը շատ լավ հայտնի հիմա բոլոր բժիշկներին, և նվազեցնում է ախտածին ազդեցությունը ընդհանուր թոքերի վրա, դրանով իսկ նա շատ լավ կարող աշխատել որպես կանխարգելիչ միջոց կորոնավիրուսային վարակի ժամանակ, որոշչապով, ոչ թե այլ շատ էական ձևով նվազեցնելով ախտածին ազդեցությունը այդ վիրուսի։ Այստեղ եթե դուք ձեզ հետաքրքիր է, կարող ցույց տալ վիրուսի ազդեցության տակ փոփոխություններ, եթե նորը այո, լավ, ձեզ համար աջ կողմում, աջ սյունակում երևում են կոմպյուտերային տոմոգրաֆիա արդյունքները համստերիքի թոքերում կորոնավիրուսի ազդեցության ժամանակ, և այդ շատ հայտնի սիմպտոմը, ինչի մասին ես ձեզ խոսացել եմ, կատնապակու սիմպտոմ, իսկ ձախ կողմու վրա նույն վիրուսի ժամանակ առաջացած փոփոխություն, եթե դուք ուշադիր նայեք, ապա կտեսնեք, որ այդ շատ կարևոր համախտանիշ չկա, համախտանիշ սխալ ասում, սիմպտոմ չկա, և թոքերը համարյա մաքուր են, այսինքն ասենք մաքուր չեմ կարող, որտեղ մոտ 5-6% մնումը, բայց դա չինչին տարբերությունը, մարդիկ այդ ախտարման մակարդակով չեն էլ զգում, որ նրանք հիվանդեն։ Նու կարճ ձևով այս։ Ես խնդրեմ, արժե կանգնել, հա, ավելի կարճ, մանրամասն, ավելի կոնկրետ։
Պարզապես ես ցանկանում եմ հանդրել պարոն Կարենյանին նաև տեսնո մի քիչ մանրամասներ այդ ինցիդենտի հետ կապված։ Ուրախությամբ, եթե ուզում եք մանրամասնություններ, հեսա։ Ուրեմն առաջինը, նա պրեպարատի լրիվ մեխանիզմը մենք չենք կարող ասել, մենք ենթադրում ենք, որ նա ունի իմունախթանիչ ազդեցություն, քանի որ վիրուսային տիտրերը պահպանվում են, բայց վիրուսը ոչ մի բան չի պատճառում, այսինքն նա անցնում է այն, ոնց որ այդ մարդկանց մոտ, ովքեր ունեն առանց սիմպտոմների, առանց ինչ-որ նշանների կրողների շարքը, եւ նա չեզոքացնում է ամենաբարդ խնդիրներ առաջացնող սիմպտոմներ, դե կոնկրետ թոքերի ախտահարում։ Ասեմ ավելին, ամենահավանականը այդ վերջացած չի, բայց ամենահավանականը նա նաև նվազեցնում է ուրիշ ներքին օրգանների ախտահարում, և որը ավելի կարևորը, նա ունի իմունախթանիչ ազդեցություն, նա վերադարձնում է իմունային բջիջների պոպուլյացիա նորմալ մակարդակի, այսինքն նույն մակարդակի, ինչ որ ունեն առողջ կենդանիներ։ Վիրուսազդեցության տակ այդ ցուցանիշները լավ էականորեն նվազում են և երևում է շատ լուրջ իմունային ախտահարում, կոնկրետ առամաքսի ազդեցության տակ իմունային համակարգը վերադառնում է համարյա նորմալ վիճակին։ Ու դա տեղի ունում բավական կարճ ժամկետներում, մոտավորապես 3-ից 5, ամենաշատը 6 օրվա ընթացքում, ճիշտ է, դա համստերիկի մոդելն արված, իսկ մարդկանց մոտ դա կարող ավելի երկար, բայց ինչ էլ լինի, դա շատ կարճ ժամանակահատված է։ Մի քանի օրվա ընթացքում բոլոր հիմնական ցուցանիշները վերադառնում են նորմալ։ Իսկ ինչ կանխատեսումներ կան առանց հետագա։ Ու այդ ընդհանրապես հարցը երևի ոչ թե ինձ պետք է տալ, բայց ընդհանրապես բացառված չի, որ նա կարողանա գնալ պրակտիկայի մեջ, լայն կիրառման մեջ որպես պատրաստուկ, բայց դե այդ հարցը երևի արդեն ավելի ճիշտ է տալ ֆարմակոլոգին, բայց ինչը լինի, որպես վիրուսաբան կարող ասել, որ այդ նյութը բավական խոստումնալից է։ Ձեր ներկայացնում այն կարող նաև շատ լավ դեղամիջոց է։ Բացառված չի, այո, բացառված չի, որ դա կարող լինի, որ կարող կիրառել որպես դեղամիջոց, այո, ես չեմ բացառում այդ բանը։ Շնորհակալություն, պարոն Կարալյան, ցավոք պարոն Կարալյանը մեզ զգուշացել էր, որ ստիպված է գելու մեզ, քանի որ անհետացելի պատճառներ կան։ Շնորհակալ եմ, ստեսություն, շնորհակալություն։ Այսպիսով մեր հայտնագործությունը աննախադեպ է աշխարհում հայկական գիտական մտքի փայլուն դրսևորում, որը միտված է հանրության առողջապահության բարելավմանը և ամենակարևորը մարդկային կյանքերի փրկմանը։ Արամաքս Վիկտորի անտիվիրալը մենք արդեն գրանցել ենք որպես բիոակտիվ հավելում ԵՏՄ երկրներում, ինչը հաստատում է, որ բացարձակ անվնաս է կիրառման համար։ Ավելին, մենք արդեն ստեղծել ենք արտադրություն նոր ժամանակակից հագեցված, որը համապատասխան որտեղ ներդրվել են միջազգային ամենաբարձր GMP եւ HACCP ստանդարտները։ Մենք պատրաստ ենք լայնածավալ արտադրությանը ցանկացած պահին։ Ավելին, արդեն Ռուսաստանից, ԱՄՆ-ից եւ եվրոպական մի շատ երկրների ներկայացուցիչների հետ վարում ենք բանակցություններ արտահանման հետ կապված։ Եվ համոզված ենք, որ Հայաստանում պատկան մարմինները, մասնավորապես առողջապահության նախարարությունը ձեռնարկելու է բոլոր միջոցները, որպեսզի մեզ խրախուսի եւ օգնի մեր առաջընթացին։ Ինչ է տեղի ունեցել մինչեւ այս օրը։ Դիմել է, ինչ ընթացակարգը օգտած է, Տեսեք, այ հենց դրա մասին ուզում ենք խոսել, որ որոշակի գերատեսչություններ, ինչ որ մանր անհասկանալի պատճառներով ձգձգում են Արամաքս Վիկտորի անտիվիրալի ազատ շրջանառությունը Հայաստանի տարածքում։ Ձեր թույլտվությամբ խոսքը փոխանցեմ մեր փաստաբանին, պարոն Մելիքյանին, ով իսկ Հայաստանում դուրս որոշակի աշխատանքներ կան, պարզվում են, թե դեռ Հայաստանի մասին է խոսքը։ Չէ, Հայաստանից դուրս իհարկե կատարվում են, ինչպես նշեցի արդեն, դա Ռուսաստան, ԱՄՆ, եվրոպական երկրներ, նաև մենք արդեն ունենք տեսնու փաստացի արտահանում Հայաստանից դուրս։ Պարզապես մեր համար սկզբունքային է, որ այս ցեվի հայտնագործությունը արդեն շուկայի դուրս եկել, իհարկե։ Մենք արդեն այս ներկայացված ենք Ղազախստանում եւ մյուս մի շարք երկրներում արդեն այս
թղթաբանական գործընթացի փուլում են։ Պարզապես մեր համար Բանավազը տարօրինակ է, Հայաստանում ինչ-ինչ խոչընդոտներ են ավարտել։ Այո, մեր համար սկզբունքային է, որ այս ձևի հայտնագործությունը, քանի որ ինքը մշակված է ու արտադրվում է հենց Հայաստանում, լինի առաջին հերթին հասանելի մեր բնակչության համար։ Հաշվի առնելով այսօրվա վիճակագրական տվյալները, երբ որ օրական մոտ 1000 հոգի մարդի մանդանում է, գրեթե 50% կյանքեր խրվում։ Ենթադրենք, որ ապահովությունը, ինչպես նմանատիպ ապահովությունները միջազգային սերտիֆիկատներ ստանդարտներով ապահովված են։ Իհարկե, ինչպես նորից նշեցի, դա ամենաբարձր տես միջազգային ընդունված GAB եւ HACCP ստանդարտներն են, որոնք մենք ներդրել ենք մեր արտադրությունում, իսկ արտադրությունը բոլորովին տես նոր ժամանակակից ամենաբարձր տեխնոլոգիաներով հագեցված։ Եթե հարցեր չկան, ես խոսքը փոխանցեմ պարոն Մելիքյանին, ով ավելի կմանրամասնի։ Պարոն Սարգսյան, այստեղ քննի նրանում է, որ որոշակի գերատեսչություններ իդեմս որոշակի պաշտոնատար անձանց քննիներին առաջացնում տվյալ արտադրանքի լայն շրջանառություն դուրս գալուն, մասնավորապես կարճելով որոշակի բառախաղերի բառային իմաստերի օգտագործման, մասնավորապես օրինակի համար այստեղ կանգակ վիրուսը, ստոպ վիրուսի, անտիվիրալ, որը նշանակում է հակավիրուսային կամ վիրուսի նշանի այս օգտագործման հետ պաթետի վրա, վերջինս գտնում են, որ տվյալ բառերը իրենք իրենցից ներկայացնում են դեղաբանական ազդեցության նշանակություն, հետևաբար հակասում են դեղերի մասին օրենքի 20-րդ հոդվածի 5-րդ կետի պահանջներին, մասնավորապես որ արգելվում է դեղ չհամարվող ցանկացած արտադրանքի պաթետի վրա եւ օգտագործման հրանքով նշել բուժական ցուցումներ։ Մենք իհարկե մեր հիմնավորումները բերել ենք նաև իմ գործընկերներից, ինչպես մասնագիտական դաշտում, այնպես էլ մարքեթինգային դաշտում ներկայացեցին տվյալ արտադրանքի ոչ որևէ կերպ դեղաբանական ազդեցության նշումներ չպարունակելը, դա ինչպես նաև բուժական ցուցումների բացառումը եւ նման պայմանները մեզ համար շատ տարակուսելի է, որ Հայաստանի Հանրապետությունում փորձում են նման կերպ խոչընդոտել այս արտադրանքի լայն շրջանառության դուրս գալը, այն դեպքում, երբ կենսաբանական ակտիվ հավելումը նպաստում է ինչպես միջև հիվանդանալը կամ առողջանալուց հետո մարդու իմունային համակարգի վերականգնմանը, ամրապնդմանը, որոնք որևէ կերպ դեղաբանական ազդեցության մասին չեն կարող վկայել։ Եվ ընդհակառակը դրանք հանդիսանում են հնարավորինս կանխարգելող, նախազգուշացնող եւ պրոֆիլակտիկ կենսաբանական հավելումներ։ Մենք ակնկալում ենք, որ նաեւ սույն տեսանյութը դիտելիս որոշակի պաշտոնատար անձինք նաև իրենք իրենց հաշիվ կտան, որ պետք է իրենք էլ նպաստեն, որպեսզի այդպիսի կազմակերպություններ, ինչպես մեր ընկերությունն է, եւ նման շատ կարեւոր նախաձեռնությունները ցուցաբերել, նման արտադրանքի լայն շրջանառություն դուրս գալուն եւ առաջին հերթին նաեւ Հայաստանի Հանրապետության անունը փորձում բարձր պայել միջազգային հանրությունում, որ նաև մեզ մոտ կարող է նման հայտագործումներ լինել եւ փորձում է խոչընդոտել հենց Հայաստանի Հանրապետությունում դրա լայն շրջանառությանը։ Ես ինչն էի նաև ուզում նշել, օրինակի համար այս վիրուսի նշումը նաև որոշակի արտադրանքների վրա, մասնավորապես ալկոգելի, նաև բերանի ողողիչների, դրանց վրա բոլոր տեղերն նշված են հստակ ձևով հակավիրուսային, սպանում է որոշակի բակտերիաների 99%-ը, բայց արդյոք հենց ինքը այդ նշագրումը նշանակում է դեղաբանական ազդեցություն։ Միանշանակ ոչ։ Ես հույսով եմ, որ վերջիններս նաև բառարանը կուսումնասիրեն եւ կհասկանա, որ այդ բառերը իրենք իրենցով նման իմաստ չեն կարող կրել եւ խոչընդոտ չեն հանդիսանա տվյալ արտադրանքի լայն շրջանառություն դուրս գալու։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան։ Տեսեք, հաստատի մեր արտադրանքը հանդիսանում է ազգային արժեք եւ չնայած ստեղծվող խոչընդոտներին մենք անպայման այդ ամեն ինչը հաղթահարելու ենք, քանի որ խոսքը գնում է մեր ազգաբնակչության առողջության մասին։ Իսկ այս հարցում մեզ համար ամեն օրը շատ թանկ է։ Ձեր հետագա քայլերը, թե փաստաբանների դասին ինչ քայլեր եք պատրաստում դիմել։ Մենք տվյալ պարագայում բնականաբար դիմել ենք իրավացու պաշտոնատար անձից, որոշակի առումով ստացել ենք մերժում, նաև ակնկալել ենք նաև անձամբ Վարսաստիճան Պաշտոնյանի իդեմս նախարարի առողջապահության հանդիպում քննարկել,
որպեսզի նա ինքը անձամբ իր ազեկված լինի տվյալ խնդրի մասին եւ հատկապես իր ազեկված լինելով վերջինս նաեւ ծանոթնա տվյալ արտադրանքի անձամբ եւ բնականաբար ակնկալում է իր ազեկելու եք փորձելու եք հետո նոր երկրորդ փուլում Չէ, դե մենք որոշակի առումով ստացել ենք մերժումներ, այսինքն խոչընդոտները փաստացի գրավոր եղանակով արկային, բայց եւ այնպես մեր տեսլականով նախարարը անտիս տեղյակ չէ եւ ակնկալում ենք, որ վերջինս անդամ ծանոթանալով փոխի իր դիսկորոշումը այս կապակցությամբ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Դուրս կգան եւ առաջին բայց շուկայում ենք նրան դիպենք։ Այս արտադրանքի շնորհակալություն։